Հավանաբար դեզանից շատերը լսել են դեմոդեկոզային բլեֆարիտ կոչվող հիվանդության մասին։ Համոզված են, որ շատերը տարապում եք այդ հիվանդության, և ամիսներ, երբեմն նաև տարիներ շարունակ առանց որևէ էական արդյունքի ստանում եք բուժում։ Բարև ձեզ, ես Նարեկ Միքայելյանն եմ, մասնագիտության բակնաբույժ։ Այսօր կխոսենք կոպերի վրա դեմոդեքս տեսակի տզի առկայության մասին։ Կարելի է արդյոք դա համարել նորմա։ Երբ է անհրաժեշտ բուժել, որն է բուժման նպատակը և ինչքանով է այդ բուժումը էֆեկտիվ։ Դեմոդեքս տեսակի տիզը պայմանական պաթոգեն մակաբույծ է, այսինքն այն առկա է գրեթե բոլոր մարդկանց դեմքի մաշկի վրա։ Սովորաբար այն մարդու համար վտանգավոր չէ, ամենայն դեպս եթե նրանց քանակը մեծ չէ։ Առողջ մարդու մոտ դեմոդեքսի բազմացումը և ակտիվությունը կարգավորվում է մաշկի պաշտպանիչ մեխանիզմներով, այսինքն բնական իմունիտետով։ Եվ եթե այդ պաշտպանիչ հատկությունները նվազում են, ապա առաջանում են բարենպաստ պայմաններ տզերի ակտիվ բազմացման համար։ Բացի դրանից, տզերի ակտիվության համար բարենպաստ պայմաններ են ստեղծում նաև ճարպագեղձերի կողմից ճարպի առատ արտադրությունը։ Այդ արտադրությունում տզերը ավելի պաշտպանված է և կարելի է ասել շրջապատված են սննդով։ Գոյություն են մարդու իմունիտետի և մաշկի պաշտպանիչ հատկությունների վրա անմիջական ազդեցություն ունեցող մի շարք ախտածին գործոններ, օրինակ հորմոնալ և նյութափոխանակային խանգարումները, շաքարային դիաբետը, կոկորդի ականջի խրոնիկական հիվանդությունները և այլն։ Երբ տզերի քանակը քիչ է, դա այդքան էլ վտանգավոր չէ, բայց երբ նրանց քանակը ավելանում է, ապա նրանց կողմից արտազատած վնասակար նյութերը բավական են դառնում իրենց գտնվելու վայրում խնդիրներ առաջացնելու համար։ Կոպերի վրա դեմոդեքս տեսակի տիզը բնակվում է թարթիշների արմատներում և կոպերի հաստության մեջ գտնվող հատուկ ճարպային գեղձերում։ Տիզը սնվում է հենց այս ճարպային գեղձերի կողմից արտադրված ճարպային նյութով և մաշկի մահացած բջիջներով։ Տարբեր գործոնների ազդեցության տակ ակտիվացած տզերը կարող են առաջացնել նշված ճարպագեղձերի ծորանների խցանում, իսկ նրանց կողմից արտազատած վնասակար նյութերը մազարմատների բորբոքում, և որպես հետևանք կոպերի հաստության մեջ առաջանում են բրինձի, երբեմն նաև կարու հատիկի չափով կոշտուկներ, որին անվանում են խալազիոն կամ ակնագարիկ։ Բացի ակնագարիկից, կոպերի դեմոդեկոզային ախտարման ժամանակ դիտվում է նաև կոպերի հաստացում, կարմրություն, աչքերի քոր, առաջանում են աչքերում պարբերաբար կրկնվող ծակոցներ, աչքերում օտար մարմնի առկայության զգացողություն, թարթիշները կարող են թափվել, թարթիշների վրա կարող են առաջանալ թեփուկներ և կեղևիկներ։ Բայց կրկնեմ, որ խոսքը ոչ թե եզակի տզերի մասին է, որոնք կարող են հետազոտման արդյունքում հայտնաբերվել և չառաջացնել նշված ախտանիշները, այլ այն վիճակի մասին է, որի դեպքում տզերը հայտնաբերվում են բավականին մեծ քանակով։ Դա հիմնականում դիտվում է գարնանային և ամառային շրջաններում, քանի որ շրջակա միջավայրի ջերմության բարձրացումը նպաստում է տզի ակտիվացմանը։ Դեմոդեկոզային տիզը ունի միկրոսկոպիկ չափեր, այն հնարավոր չէ հայտնաբերվել չզինած աչքով, նրանց հայտնաբերման համար անհրաժեշտ է կատարել թարթիշների միկրոսկոպիա, որի ժամանակ յուրաքանչյուր կոպից վերցնում են մի քանի թարթիչ և հետազոտում մանրադիտակի տակ։ Ընդհանրապես, կա տարբերություն հայտնաբերել դեմոդեքս և ախտորոշել դեմոդեկոզային բլեֆարիտ տերմինների միջև։ Հայտնաբերել կարելի է բոլորի մոտ, եթե մեկը մյուսի հետևից փոկենք թարթիշները և հետազոտենք մանրադիտակի տակ, ապա գոնե մեկ դեմոդեքս տեսակի տիզ հաստատ կհայտնաբերենք։ Ճիշտ հետազոտման համար ընդունվածը վերցնել 6-ից 9 թարթիչ, և այստեղ շատ կարևոր է, թե քանի տիզ է հայտնաբերվել այդ թարթիշների վրա։ Չնայած նրան, որ չկան հստակ չափանիշներ, ընդունվածը մեկ թարթիչի վրա 3-ից ավել տիզի հայտնաբերումը համարել շատ։ Եթե ձեր հետազոտությունների արդյունքում նշված չէ, թե քանի թարթիչ են հետազոտել և քանի տիզ է հայտնաբերվել արդյունքում, ապա կարող եք համարձակորեն դեն նետել այդ հետազոտման թուղթը։ Այդպիսի հետազոտությունը ոչ մեկին ոչ մի բանի մասին չի կարող ասել։ Շատ դեպքերում նշված ախտանիշները կարող են դիտվել սովորական սեբորեային բլեֆարիտի ժամանակ, որի դեպքում դեմոդեքսը կարող է հայտնաբերվել կամ չհայտնաբերվել։ Այս դեպքում բուժել պետք է առաջին հերթին հիմնական հիվանդությունը, այլ ոչ թե սկսել պայքարել դեմոդեքսի դեմ։ Սեբորեային բլեֆարիտը մաշկային ճարպի կազմի խանգարման հետ կապված կոպերի բորբոքային հիվանդություն է, որի դեպքում բարենպաստ պայմաններ են ստեղծում մազային ֆոլիկուլներում և ճարպագեղձերում բնակվող տզերի աճի և բազմացման համար։ Նման դեպքերում հիմնականում օգնում է սեբորեային բլեֆարիտի ճիշտ և գրագետ բուժումը, որը կարող է նշանակել միայն բուժող բժիշկը։ Կարևոր է իմանալ, որ ինքնաբուժումը ոչ մի արդյունք չի տա։ Կոպերի հիգիենան, տաք թրջոցները, կոպերի մերսումները, չոր աչքի համախտանիշի բուժումը, որը գրեթե միշտ առկա է տվյալ իրավիճակներում, կարող է տալ դրական արդյունքներ։
Դեմոդեք սիդեմ սպեցիվիկ բուժում նշանակելու կամ չնշանակելու որոշումը ընդունում է միայն բուժող բժիշկը։ Հիմք ընդունելով տվյալ հիվանդության բուժման սեփական փորձն ու մոտեցումները, ձեր նախորդ և ընթացիկ բուժման պատմությունը և այն կլինիկական ընթացքը, որ նա դիտարկում է։ Եվ վերջում կարևոր է իմանալ, որ իրական դեմոդեկոզային բլեֆարիտը շատ հազվադեպ հանդիպող հիվանդություն է։ Ավելի հաճախ այն բարդացնում է արդեն առկա այլ հիվանդությունների ընթացքը։